Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ կառավարությանը, վարչապետը թող որոշի, ով կպատասխանի հարցին։ Այսօր մամուլում շատ արագորեն տարածվեց մի ձայնագրություն, վերաբերում էր Վարդան Ղուկասյանի, նախկին քաղաքապետ Գյումրիի եւ ներկայիս քաղաքապետի թեկնածու կրկին Վարդան Ղուկասյանին եւ երկրորդ անձի։ Ես իրավապահ համակարգի ուշադրությունն եմ ուզում հրավիրել այդ ձայնագրությունը նախ հասկանալ իրական էր թե ոչ, եւ եթե իրական էր, այնտեղ մի կարեւոր կտոր կար, որում կարելի է ասել փաստացի գյումրեցիների որոշակի մի խմբի կյանքի եւ առողջությանը վտանգ է սպառնում, որովհետեւ ըստ էության այդ ձայնագրության մեջ, եթե էլի եմ ուզում ընդգծել, եթե իրական էր, երկրորդ կտորով, որտեղ քաղաքապետի թեկնածուն նշում է, որ ովքեր չգան իր այդ հանդիպման, այն անձինք, որոնց ժամանակին տարածքներ եւ խանութներ է տվել, նախ այս կտորը եւս պետք է հասկանալ, ինչ հիմունքներով է քաղաքապետը իր պաշտոնավարման օրոք գույքեր տվել։ Եւ շարունակելով այս թեման, նախկին քաղաքապետը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման իր գույքի բռնագանձման հայցը դատարանում է եւ դատախազությունը պահանջում է Վարդան Ղուկասյանից օգուտ Հայաստանի Հանրապետությանը բռնագանձել 17 գույք եւ 224 միլիոն դրամ։ Ես խնդրում եմ պատասխանել, ինչ ընթացք կա նշածից վերաբերյալ եւ այս պրոցեսը ինչ փուլում է գտնվում։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Ազարյան։ Մի մասով հարց վերաբերում է իրավապահներին, թող իրենք զբաղվեն։ Այն մասով, ինչ մասով ես ասելիք կարող էի ունենալ, ես այդ ասելիքը ասել եմ մարտի 9-ին, կարծեմ, Գյումրիում։ Ուրիշ ասելիք չունեմ։ Մնացած ասելիքը թող ասի գյումրեցին, իմ գործառույթն է, որ ապահովել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ազատ կամարտահայտման հնարավորություն ունենան։ Եւ ես կարող եմ ասել, որ այն, որ դուք ասում եք, որ որևէ դուրս պրծուկ չի կարա Հայաստանի քաղաքացու, Հայաստանի ընտրողի կամքին բռնանա։ Եթե որևէ դուրս պրծուկ փորձի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրության կամքին բռնանա, ինքը շատ արագ կհայտնվի, որտեղ ասեմ, ասֆալտին, ամենաարագը տեղը։ Մնացածը թող գյումրեցիները ասեն, ես վստահ եմ, որ եւ գյումրեցիները, ոչ թե վստահ եմ, ես երաշխավորում եմ, որ եւ գյումրեցիները, եւ փարաքացիները ազատորեն իրենց կամքը արտահայտելու հնարավորություն կունենան։ Մեր դիրքորոշումն էլ հետեւյալն է, որ ժողովրդի արտահայտած ցանկացած կամք մենք ի գիտություն ենք ընդունելու եւ ժողովրդի ասածը մեզ համար օրենք է։ Իրանք թող տեսնելով եւ հենվելով փաստերի վրա կայացնեն իրանց որոշումը, իրանց որոշումը, ոչ թե մեր։